Ինչպես գիտեք, որոշել էի այլևս չխոսել, բայց մեր Մինասի և Աբոյի մոտ բազմաթիվ հարցեր եք տվել, այնպիսի հարցեր, որոնք միգուցե ձեզ համար անհասկանալի են և փորձեմ լրիվ պատասխանել, որպեսզի ամեն մեկիդ պարզ լինի. Դրա համար մի քանի ֆիլմ, մի երկու-երեք ֆիլմ ոչ ավելի, փաստ համար մեկ, որի մեջ կմտնեն տարբեր փաստեր. Ամեն մի այս փաստերի համար ես պատասխանատվություն եմ վերցնում ինձ վրա և ընդհանրապես բոլոր իմ ֆիլմերի համար. Եվ գտնենք ամեն հարցի միայն մեկ պատասխան, չգտնենք մեզ ցանկալի այն, որը մեզ ժամանակավորապես կուրախացնի, որը սուտ է։ Եվ այսպիսով անցնենք առաջ և սկսենք ամեն մի հարցի պատասխանը։ Հարց համար Ա. Որդու այցի նպատակը։ Նախորդ ֆիլմում խոսեցի, երևի լավ չհասկացաք, բացատրեմ, հենց Մեծ Բրիտանիան իրենք են ստեղծել այն օրենքները, որ ցանկացած մարդ երկիր մոլորակի 50 սանտիմետրից ներքև գտնվող բոլոր օգտագործվող հանածոների համար կարող է փայատեր դառնալ, քանի որ ինքը հանդիսանում է երկիր մոլորակի բնակիչ։ Եվ անգլիացիք իրենք թե հայկական, թե Վենեսուելայի և այլն, թե Ռուսաստանի, իրենց փայաբաժինը այդ օրենքով համաշխարհային և իրենք էլ, որը հանում են, տալիս են նրանց, ովքեր դիմում ունեն ներկայացրած ազգեր, պետություններ, մարդիկ, անհատական, բոլորը ստանում են այդ գումարները։ Եվ այդ մարդու գալը Հայաստան ոչ թե ջերմուկի հանքերի օգտագործումն էր, որ Նարիմանովը սուտ կեղծիք հրատարակեց, որ Հայաստանի փրկությունը դա է, քանի որ ինքը ռուսական և միևնույն ժամանակ Բաքվի ԿԳԲ-ի լրտես է, ուրիշ ոչինչ։ Եթե դուք մտածում եք, որ Ռիտան մահացել է, ապա Ռիտան գտնվում է Բադեն-Բադենում և այլ եվրոպական մասերում, հանգստանում է, չմտածեք, որ դա այդքան հեշտ նա մահացավ, կամ նա Սերժի վրա հարցակվեց, որ ես ինչ ես արել, ճվճված և մահացավ, այդ բոլորը բլևներ են, ինչպես բլևը Նիկոլի օր մահա և այլն։ Այժմ իրականությունը դիտենք, այցի նպատակը որն էր։ Մայրը առաջվա թագուհին, որը մահացավ, որոշել էր հայերին և քրիստոնյա ազգերին նվեր անել իր մահից առաջ և որդու երրորդի այցը, ինչպես գիտենք, ով եկավ Հայաստան, ես անուններով այլևս նրանց անունները չեմ ուզում շեշտել, Նարիմանովի ժամանակ, որը այցելեց, որը այդ հանդիպումը կազմակերպել էր Արմեն Սարգսյանը, նրա այցի նպատակը կայանում էր նրանում, առաջինը, մայրը ցանկանում էր նկարվել Արարատ Սարի լանջին և այնտեղ կանգնեցվեր իր արձանը, քանի որ ինքը Հայաստանին էր ցանկանում նվիրել ըստ առաջին համաշխարհային պատերազմից հետո ազգերի լիգայի որոշման Արարատ Սարը և հայկական այդ տարածությունները, որը նվեր կլիներ ամբողջ աշխարհին, նա իր ռեյտինգը և միևնույն ժամանակ իր հեղինակությունը կբարձրացներ ամենաբարձր կետին, պատալոգին, ինչպես դուք եք ասում։ Արարատ Սարը լիներ պատմական մեծ կոթո, այնտեղ բազմաթիվ կառույցներ կառուցեին և այնտեղ կառուցվեր
Սուրբ Երրորդության Փրկության Եկեղեցի Երիսաբեթ անունով։ Ահա այն ամենը, ինչի համար նրա որդին եկել էր Հայաստան։ Այս ամենի համար ես պատասխանատվություն եմ կրում և միևնույն ժամանակ կարող եք Արմեն Սարգսյանին հարցնել։ Արմեն Սարգսյանի Նիկոլին տրված երկու հարցից հետո Արմեն Սարգսյանը հրաժարվել և նորից մեկնել էր Անգլիա։ Նա ոչ թե ռուսական ԿԳԲ-ի լրտեսը, Անգլիայում չէր կարող ռուսական ԿԳԲ-ի լրտեսը, նույնիսկ այդ բարձր, ամենաբարձր կարգի մարդկանց ընտանիք երկու մուտք ունենար։ Դա ռուսների սովորությունն է, այժմ կասեմ նաև մեկ այլ դեպք, որում կհամոզվեք, որ ռուսները իրենք ինչ անում են, շարը գցում են Ամերիկայի կամ այլի վրա։ Եվ այցի նպատակը հենց դա է եղել նրա տղայի այցի, որը Սերժ Նարիմանովը ոչ միայն մերժեց, այլ այնպես թքեց, որ նույնիսկ կեղծեց, թե նրա այցի նպատակը որն է։ Կարող եք այդ ամենը ստուգել և այդ մարդիկ ոչ խապում են, ոչ էլ հրաժարվում են իրենց ասացներից։ Ինչպես ասել են, այնպես էլ կարող են այդ ամենը հաստատել։ Ահա այն հարցի պատասխանը, որը կասկածանքով տվել էին մոտարապես 37 հոգի։ Երկրորդ փաստը B. Հայաստանի Հանրապետության բնակչությունը, ըստ ԱՄՆ-ի դեսպանատան հայտարարության, որը կատարվել է, ինչպես գիտեք, վերևներում, Հայաստանի նկարագիրը այսպիսին է. 33,723 ուժային կառույցների հակակործաննել, հայակործաններ, այսինքն ոստիկաններ, ԱԱՑ և այլն, նույնիսկ հիշում եք, որ վերջերս ԱԱՑ-ի բազմաթիվ աշխատողներ ասել էին, եթե Ռուսաստանը մեզ չվճարի, վճարեն բևեռականները, ապա կանցնեն բևեռի կողմ։ Այս ևս մեկ սրիկայություն։ Հայաստանում ԿԳԲ-ի գործակալներ 19724 կին 121093 իսան։ Այդքան ԿԳԲ-ի գործակալ ունեն Հայաստանում։ Վերցրած 18 տարեկանից մինչև Լևոնը, բոլորը ԿԳԲ-ի գործակալներ են։ Այսինքն Հայաստանի մեծ մասին բոլորին դարձրել են իրենց խամբաջիկները։ Հայաստանի իրական բնակչությունը 1,675,000 մարդ է այժմ Հայաստանում բնակվում։ Ինչպես են նրանք դա հաշվում, ինձ թվում է հաշվում են օգտագործվող հիմնական կերակրատեսակների, հացի և այլնի օգտագործման չափով, որը անընդհատ փոփոխում է և այդպիսով նաև աշխարհի բնակչությունն են կարողանում որոշել։ Դա ամենաճշգրիտ ձևն է որոշել, սխալը 5% է, ոչ ավելին։ 18,562 ծախված և Պուտլերի ռեժիմին ծառայող, քաղաքական մեկնաբան, լրագրող, կինոյի և թատրոնի կապիկներ, թաղային հեղինակություն կոչվածներ, գողականներ, բոզականներ, վճարվողներ, անվողնաշարավոր իսաններ, այն բոլորը, որոնք հլու հնազանդ ծառայում են ռեժիմին Հայաստանը քանդելու համար։ 976,551 ծայրագուն աղքատներ, մնացածը դանք իրենք։ Այն երիտասարդները, որոնք կարող են ընտանիք կազմել, երեխաներ ունենալ և 18-ից մինչև 40 տարեկանները, 33 տղամարդում հասնում է, թարս եմ էստեղ գրել, 33 տղամարդում հասնում է 67 կին, այսինքն եթե մենք
հաշվենք սա Ամերիկայի տվյալներն է, հաշվենք 18-ից 25-ը, ապա մեկ տղային 3-ից 4 աղջիկ պայկընկնի։ Այսինքն մեր ազգը նաև Նիկոլի պարտվողության համաձայն գնում է նաև այսպես կործանման։ Ընդամենը Հայաստանում կա 2371 պայքարողներ հանուն ազգի, նույնիսկ հատիկ-հատիկ դրանց են հաշվել, թե որքան պայքարող կա հանուն ազգի։ Եթե ցանկանում եք, այս նյութը ավելի մանրամասն կարող եմ ներկայացնել։ 94% Հայաստանի եկամուտը 17 ընտանիքների բաժինն է կազմում, մնացածը այդտեղից փայչ ունեն, այսինքն Հայաստանում գտնվող այդ 976,000 մարդուն օգնում են հիմնականում արտասահմանի հայերը և Ռուսաստան մեկնող վերադարձող նրանց ընտանիքի անդամները։ Այսինքն Հայաստանի գումարի լրիվ ամբողջությամբ մասխում է, և այստեղ նաև մի քիչ ամեն ինչ կարճ եմ գրում, այստեղ նաև այդ 33,723 ուժայիններին նույնպես նրանք պետք է վճարեն այդտեղից։ Եվ այստեղ նաև մեկ լրացում, Նիկոլի ժամանակ, Սերժի ժամանակ իջել էր 27,600-ի, Նիկոլի ժամանակ նորից ուժային կառույցների հայկական կործանիչները շատացան մոտարապես 6,000-ի կարգի, եթե ոչ ավելի, ես կասեի։ Այն փաստերը, որը ամբողջությամբ ներկայացնում է Հայաստանը, եթե այս տվյալները դուք ինքներդ լինեիք աշխարհի տերը և այս տվյալները դիտեիք, որ ազգը գնում է կործանման և փորձել եք մի քանի անգամ փրկել և ազգը չի ցանկանում փրկվել, ինչ կարող էիք անել։ Ինչի համար է այս ֆիլմը հիմնականում ստեղծվել և ինչի համար եմ ես այսօր խոսում, որպեսզի ձեզ աշխարհն էլ պարզ լինի, ամեն ինչ էլ պարզ լինի։ Ինձ թվում է լավ չեք հասկանում ամեն ինչ, քանի որ այդտեղ մոտարապես 87-1-ի մոտ, 53-1-ի մոտ, ԱԲՕ-ի մոտ 53 կարծեմ, հոգի գրել էին, թե այժմ Նիկոլը ինչ կապ ունի հայերիս հետ, ինչի չի արտասահմանը ձեռք մեկնում մեզ։ Այժմ այդ հարցի պատասխանը լրիվ ներկայացնեմ, որպեսզի հասկանաք, թե Նիկոլը ինչ կապ ունի ձեր կամ Հայաստանի հետ։ Եվ հարց գե Հայաստանը։ Այստեղ այս հարցի կապակցության, որ Արմեն Սարգսյանին դարձրել էին ԿԳԲ-ի գործակալ, այստեղ նաև ռուսների օգտագործած մեկ կոպից սխալ ասեմ, որը երևի դուք ուշադրություն էլ չեք դարձրել։ Մի ֆիլմում ես այս մասին խոսել եմ, բայց դուք ուշադրություն չեք դարձնում։ Եթե բոլորը լավ հիշում եք, Սամվել Բաբայանը հենց Նիկոլի ստորագրության օրը, երբ որ այդ Արարատ Միրզոյանի փողոցում ծեծում էին, հենց նույն օրը գիշերով նա կարծեմ 23 անցեր հաղորդում տվեց հենց կառավարության շենքի մոտից, որ իրեն մոտից դուրս եկա, չհամաձայնվեց, ստորագրեց։ Այսինքն Նիկոլը ստորագրել էր դա, բայց Սալովյովի հաղորդման ժամանակ չեմ հիշում հիմա ով էր և չեմ փորձել գտնել, հայտարարեցին, որ Նիկոլը փախել է ԱՄՆ դեսպանատուն, ամեն օր ԱՄՆ-ի դեսպանատնից նրան փոքրիկ գրություն էին տալիս ինչ անի, և այսօր պահտվել է նրանց պադվալներում։ Սա ռուսական կեղծիքի ևս մեկ օրինակ։ Սամվել Բաբայանը կառավարության տնից դուրս է գալիս ասելով, որ մոտից եմ իջնում
ստորագրեց, իսկ ռուսները, որ սա իբր ԱՄՆ-ի սարկասմն է, հայտարարում են այսպիսի հայտարարություն. Այսինքն, ռուսները ինչ ասում են, դուք պետք է հակառակը հասկանաք, եւ ինչ Նիկոլն է ասում, Նիկոլի Բերանը ընդհանրապես պետք է լրիվ փակվի. Այժմ հիմնական գեհ հարցը, փաստը Հայաստանը. Ով է Հայաստանը? Հայաստանը երկիր մոլորակում գտնվող մի պետություն է, եւ ցանկացած պետություն ունի առաջին դեմքը, որը ներկայացնում է այդ ազգին, այդ տարածությանը. Թագավորական երկրները, նրանց ղեկավարը թագավորն է, որը սերնդե սերունդ անցնում է, իսկ պարլամենտական երկրներում ընտրվում է առաջին դեմքը, եւ առաջին դեմքը ներկայացնում է ամբողջ երկիրը։ Դե հիմա ինձ պատասխանեք, եթե այս տականքը ներկայացնում է ամբողջ Հայաստանը, այսինքն ներկայացնում է եւ քեզ, այդ 117 հոգուտ, որոնք գրել եք Մինասի մոտ, եւ ներկայացնում է մնացածիդ, որոնք գրել եք Աբոյի մոտ։ Ես փակ եմ պահում, միայն հին ֆիլմերից մեկն է բաց, եթե շատ եք ցանկանում, կարող եք այնտեղ բան գրել։ Եվ ինչ է սրանից հետևում? Սրանից հետևում է, որ հայերս այն ենք, ինչ այս տականքը ներկայացնում է, եւ հայերս հենց իրեն տեսքով ենք երևում աշխարհին։ Դուք տեսել եք մի երկիր, որի ղեկավարը միայն փորը ուրցրած, խեղճ ու կրակ, Էսկոմ Էնկոմ նայելով խելագարի նման, եւ ամեն տեղ մուտիլով կայան։ Այսինքն դուրս է գալիս մենք ազգովի, Հայաստանի այդ բնակչությունը, որը ասում են 2 միլիոն, համարենք 2 միլիոն, բայց 1.7 չկա թամամ, եւ աշխարհի ամբողջ հայերը 10 միլիոն, սա մեր դեմքն է։ Մենք գնացել ենք հարսանիք, եւ մեր հագուստը սա է։ Մեր հագուստը բանվորական, քրքրված, անպետ, կեղտոտ մի շոր է, որով հարսանքում բոլորը մեր վրա ծիծաղում են։ Հասկացաք, թե ով ենք մենք հայերս։ Եվ ցանկացած պահի այս տականքը շեշտում է նաև. Ես եմ ընտրվել, ամբողջ հայ ժողովուրդն է ինձ ընտրել, եւ ազգին ժողովուրդ անվանելով։ Ժողովուրդը դա ավելի վատ իրավիճակ է, ազգն է, բարձրագույն է։ Ազգը դա նշանակում է, որ բոլորս առաջացել ենք մի ցեղատեսակից, եւ դա մեր պարտքն է։ Եթե մենք դիտարկում ենք աշխարը, ապա այս հոշոտվող աշխարում ցանկացածը փորձում է ավելի լավ լինել, քան մյուսը։ Ես խորհուրդ կտամ ձեզ դիտեք կենթանիների աշխարհ, եւ կենթանիների աշխարհում կդիտեք ճշմարտությունը, որ ամբողջ կյանքը դա պայքար է, եւ հայրս չսովորեցինք պայքարել եւ ներսի եւ դրսի համար, հայրս փորձեցինք միայն ապրել տաշիտուշի եւ խորովածներ, կամ 30% Լևոնի ժամանակ փախան Ռուսաստան, եւ այնտեղ ինչ որ գործեր մորցեր արեցին, մի մասը սպանվեցին, մի մասը հետ վերադարձան, մի մասը Եվրոպա, եւ այդպեսով հայերի հարցը փակվեց։ Գե հարցի բացատրությունը, Նիկոլին պետք է ասեք, եւ իրականում 55%-ից ավելին տնից դուրս չի եկել, որպեսզի այդ սրիկային ընտրեն։ Եթե մենք նայում ենք Հայաստանը այս ուղանկյունին, ապա միայն սրանք են Նիկոլին ընտրել, այս սրանք, որոնք հանդիսանում են այստեղ ներկայացված ցուցակի, բացի այս մասը մնացած, եւ միգուցե այս մասին իրենք ստիպելով։ Դրա համար, եթե դուք խոսում եք որևէ տեղ
apa hosek vor entarapes chek entrel. Եվ այստեղ նաև մի հարց ասեմ. Արմեն Սարգսյանը նաև մի քանի անգամ Նարիմանովին առաջարկել է որպեսի գաղտնի, քանի որ ամբողջ Հայաստանի պարլամենտը Նարիմանովի ձեռքում էր, կազմեն դոկումենտ եւ Անգլիային հանձնեն իրենց գործընկերությունը, որը Նարիմանովը ասել էր վեր ենքի տեղըդ եւ ինչ կասենք այն էլ կանես, եւ այդպիսով այդ մարդը Նիկոլի ժամանակ էլ նորից նույնը փորձեց անել. Ես ոչ Արմեն Սարգսյանի ընկերն եմ, ոչ Սերժի ընկերն եմ, կամ ոչ նրան եմ ավանում, ոչ էլ նրան, միայն այս մարդը եկել էր աշխարհի տիրոջ մոտից, այսինքն այն մասից, որոնք եղանակ են ստեղծում. Եղանակ ստեղծողներին մենք մերժում ենք եւ գնում ենք նրանց մոտ, ովքեր նորից նշանակված են. Եթե լավ հիշեք Պուտինը, ապա Պուտինը Գերմանիայում պրապրչիկեր ընտեղից եկավ. Այսինքն այնտեղ արդեն նրան սարքել են եւ Ելցինը պետք է հրաժարվեր, ինչպես նույն փորձը արեցին Լևոնը իբր հրաժարվեց, տվեց Ռոբերտին. Նույն էլ Ելցինը հրաժարվեց, խնդրեմ քո կաբինետը գնա վայելի. Նույն էլ այնտեղ դա կատարվեց. Եվ դուք չմտածեք, որ Պուտինը ինչ-որ մի առելի անձնավորություն է, ինքը ընդհանրապես ավելի վախկոտ է, քան մյուսները միասին վերցրած. Եվ այստեղ նույնիսկ Արցախյան պատերազմի օրերին մի երիտասարդ, որը փախել էր Ղազախստան, Նիկոլից հրաժարվել էր Նիկոլի այդ խմբից, ասես որ Թիբիլիսիում նիկոլականները Ալենը եւ այդ Արարատ Միրզոյանը եւ մի քանիսը հանդիպում են Ալիևյան բանդայի հետ եւ ամեն անգամ 3 միլիոն ԱՄՆ դոլարի վճար Արցախի եւ Հայաստանի Հանրապետության համար բերում են Նիկոլին. Այդ երիտասարդին ոչ դուք լուրջ ընդունեցիք, ոչ էլ այդ թեմայով փորձեցիք զբաղվել, կամ այդ երիտասարդին մի հարուստ փախցներ տաներ, եւ այժմ այդ երիտասարդը ավելի մանրամասը խոսեր. Բայց ինչի համար էր Նիկոլը այդ ժամանակ Ալևից ստանում մոտարապես 18 անգամ 3 միլիոն դոլարներ? Դա ամբողջ իր այդ անձնակազմին կերակրելու համար էր, որպեսի նրանք մինչև վերջ ծառայեին Նիկոլին. Ես թե մասոնությունը դուք դիտարկում եք որպես ինչ-որ հզորույթ, դա հզորույթ չէ, միայն նման խայտառակներին հավաքում են այնտեղ, որպեսի իրենց կամքը առաջին դեմք նշանակելով իրենց կամքը թելադրեն եւ նանի, քանի որ մասոնությունում աղբերություն է, իսկ աղբերությունում 19 թվականին արդեն որոշել էին եւ Նիկոլը հենց Ստամբուլի Մասոնյան Արևելյան թեմում խոստացել էր, որ ամբողջը տալու է. Սա նույնպես փաստ է, կարող եք նույնպես ստուգել. Ասնենք ավելի առաջ դե հարցին. Բժիշկը եւ հիվանդը. Մակի գագաթնաժողովում Նիկոլը հայտարարում է, որ Հայաստան ոչ ոք իրեն չի արցնում. Հայաստանի տարածությունը 29,300 կիլոմետր է. Ձեր հարցի այն պատասխանը, թե ինչի ազգերը մեզ չեն օգնում. Եվրոպան, Ամերիկան, Անգլիան մեզ չի օգնում. Չինաստանն էլ Ռուսաստանի, Թուրքիայի կողմն է. Մի Հնդկաստան է մնացել, որը նույնպես կարծին չէ օգնում, միայն մնում է իր նպատակի համար Իրանը, բայց Իրանն էլ այդքան ուշ չունի այս կարիդորի հարցը. Հիմա բացատրեմ, որպեսզի հասկանաք. Հենց Նիկոլի ելույթից հետո անմիջապես Անգլիական լորդերի պալատում տեղի ունեցածի ժամանակ, այնտեղ մեկը արդեն հայտարարում է, որ
Հայաստանը այդքանը չէ, եւ Արցախը ավելի մեծ է, քան այսօր Արցախն է, այդ ամբողջը հայկական տարածությունները եւ այդտեղ ադրբեջանցի կամ այլ ցեղատեսակներ ընդհանրապես չեն եղել, այդտեղ միշտ ապրել են հայերը. Փոխանակ Նիկոլը եւ նիկոլականները մեջ շնորհակալությունով գնային Անգլիայի դեսպանատուն եւ խնդրեին նույնպես հանդիպում պրեմիեր-մինիստրի կամ թագավորի հետ. Նիկոլը թքում է այդ ամենի վրա եւ նույնը հայտարարում երկրորդ անգամ. Այսինքն Հայաստանը դա հիվանդ է. Հայաստանը հիվանդն է, որի հիվանդությունը այս ճիճուն է, այս ճիճուն մտել ուտում է, այս որդը ուտում է Հայաստանը, եւ բժիշկը ասում է, որ դու հիվանդ չես, եւ դու այսքանը չես, սա էլ է քոնը, սա էլ է քոնը, այս ամբողջը քո մարմինն է, եւ դու շատ առողջ կարող ես ապրել, եւ այս աննասունին նորից հավատալով, ազգը ոտքի չի կանգնում, սրան ոտնատակ չի տալիս, եւ նույնիսկ հասարակ Հայաստանի քաղաքացիները պլակատներով չեն գնում Անգլիայի դեսպանատան դեմը շնորհակալություն հայտնում այս հաղորդման համար. Այսինքն գլխավոր բժիշկը էլ ինչ անի ձեզ համար, ասի, չէ, ես գամ ոտքերներդ լվանամ, ամեքիդ տակը Մերսեդես դնեմ կամ Ռոյս Ռոյս, եւ հայրը շվշվացնելով ապրեք, նորից եմ կրկնում, կյանքը պայքար է, տանը նստած դիվան քշելով բոլորը դիվանագետ եք, ոչինչ չեք անելու, եւ կործանվում եք, եւ կործանվում է Հայաստանը, եւ միևնույն ժամանակ կործանվում է Ռուսաստանի հայությունը. Ինձ հարցնում են, եթե Հայաստանը կործանվի, դուք ինչ կանեք? Նախ կփորձեմ փրկել, եթե չկարողանամ, ինքնասպան կլինեմ, քանի որ եթե իմ տեսակը չկա, եթե այն հողը չկա, որի վրա ամուր պետք է կանգնեմ, դա իմ տեսակի հողակտորն է, ապա ծիծաղատեղ ապրել չեմ կարող, որը մեծ մասը կատարում եք։ Ինձ թվում է այս փաստն էլ հասկացաք, որ բժիշկը, գլխավոր բժիշկը, նա ասեց իր դիագնոզը, եւ մենք պետք է գնայինք, ասենք, բժիշկ, եկել ենք բուժվելու, ոչ թե գնայինք Պուտինի հետեւը համբուրեինք եւ ասենք, դե մի երկու ճամփա էլ են ուզում, մի քանի կիլոմետր էլ տանք ու հանգիստ ապրենք, բժիշկը քեզ ասում է, քո բուժումը դա է, իսկ դու օրինակի համար պոչկեքը տանում ես եւ նվիրում ես մեկ ուրիշ։ Ինձ թվում է արդեն վերջին նույնիսկ հայը հասկացավ, թե ինչ եմ ցանկանում ասել, այսինքն աշխարհի տիրոջը, որը եղանակ ստեղծող միակ ուժն է աշխարհում, կանգնես ասես, ես քո մայրիկը, ես քո բերանը, այսպես այնպես, եւ դրանից հետո կանգնում ասում եք, ինչի չի փրկում, քանի որ նրան աշխարհի տիրոջը ոչ թե հայոյել է այս ոչխարը, այս ոչխարն ասում է, ինձ հայ ազգն է ընտրել, եւ դուք էլ հաստատում եք, որ կոտրվեր իմ ձեռքը չընտրեի, պետք է այս տարբերությունները լավ հասկանալ, ամեն մի խոսքի մեջ կամ ամեն մի մանրուկ կարող է դառնալ մեծ, նույնիսկ ազգակործման, նույնիսկ երկագունդը կարող է կործանվել, դրա համար պետք է ամեն ինչին հետևողական լինել, օրինակի համար այստեղ ոչ ոք ուշադրություն չդարձրեց այսպիսի փաստի վրա, որ Սալավյովի հաղորդման ժամանակ ասացին Նիկոլը փախել է ԱՄՆ դես, բայց հիմնականում Նիկոլը իր մոտ է եղել եւ ծառայել է Ռուսաստանի։ Այն, ինչը դուք կատարում եք, այդ ամենը, դա միայն ձեզ խաբելու համար է, ինչպես նաև բոլորդ աղոթելով
porțum ec ձեզ կամ հայրենիքը փրկել։ Միայն խելքը եւ միայն ուժը կարող է փրկել հայրենիքը եւ ձեզ։ Իսկ եթե դուք չեք միավորվում, ով պետք է ձեզ փրկի։ Այժմ բացադրություններ, թե ինչի այս տականքին չեն վերացնում եւ ովքեր են այս ոստիկանները։ Ընդհանրապես Հայաստանի ոստիկաններին, եթե դիտում եք որևէ միտինգի կամ խառնաշփոթի ժամանակ, ապա նրանք ինչպես պինգվիններ են, մեկը մեկի հետևից այնքան էլ փորներ նուրցրել են, մենակ նստած լափել են, հազիվ հասնում են եւ մի 10 հոգով, մի հոգու բռնում, ինչպես էստեղ բռնել են այս տղային եւ փորձում են նրան իրենց մոտ տանել։ Եվ այս ոստիկանների ընտանիքները բոլորը միասին վերցրած 120-130 հազար բարեկամներով ավելի շատ ազնվորություններ են սրանք։ Եվ սրանք ամենակարևորը սրանք պետք է մտածեն ԱԱՑ-ից բռնած մինչև սրանք, որ բոլորին էլ, ովքեր դուրս եկան Հայաստանից, բոլորին էլ ստուգվելու է։ ԱՄՆ-ի տվյալները, Իվան Իվանովիչի Ռուսաստանի տվյալները, թե Հայաստանի մեր լավ ընկերների տվյալներով, բոլորի տանուն ազգանուն, հայրանուն, ծննդյան թիվ, որտեղ եք ապրել, ով եք նկարներով, բոլորի տուն ենք։ Սա 97 թվականը չէ, սա 2023 թվականն է, երբ որ մի հեռախոսի մեջ կարող է մի երկրի ամբողջ տվյալներ տեղավորվել Հայաստանի նման, որը երկիր էլ չէ, անապատ է։ Եվ այսօր այս տականքին եւ Հայաստանի կործանմանը ոչ թե հենց ինքն է գլխավոր ուժը, ինչպես նշեցի, ուժն է որոշում, թե ով է ասողը, այս սրանք են։ Իսկ երբ որ ձեզ ասում էին, և էստեղ նաև ասնենք այս հարցին, բեր բացատրությանը, այսինքը այսքանի մեջ, ինչպես նշվում է իրենց մոտ, չկա մի մարդ, և ընտեղ մեկը դիմում է, որ ծայրաստիճան աղքատ են եւ այլն, և այդ մարդը, որը ներկայացնում է, որ կործանվող, ինքնակործանվող տեսակ է Հայաստանը արդեն, նրանց հնարավոր չէ փրկել, ինչ է պատասխանում, նույնիսկ կես լիտր բենզին, մեկ դատարկ շիշ և լաթի կտոր չունեին, որպեսի մի շենքից գցեին մի 10 ոստիկանի վրա վարվելով մնացածը փախչեին և գոնե իրական հայերը, որոնք Հայաստանի համար պայքարում են, այս 2371 հոգին Հայաստանը բնակ, որպեսի կարողանան փրկել երկիրը։ Դուք հասկացաք հիմա աշխարհը ձեզ ինչպես է դիտարկում, դա ես չեմ դիտարկում։ Եթե ես սկսեմ բերանս բացել, ապա աշխարհի ամենավատ բաները կասեմ ամբողջ մեր ազգի մասին, քանի որ ոչ ոքի պետքն էլ չէ այդ հողը, հողն է որոշում, հողն է կարևորը, մենք առանց հողի ոչ ոքի, ոչնչացող տեսակ ենք, և այստեղ դեսպանատան գլխավոր աշխատակիցը, որը սրանով է զբաղվել, նա նշում է, որ մենք կործանվող, վերացող, համակերպվող տեսակ ենք, մենք պայքարող տեսակ չենք։ Իսկ եթե ազգը, ցեղը պայքարող տեսակ չէ, որոնց մեջ 121,000 հակա երկրի, իրենց երկրի այսքան իսան կա տղամարդ կոչվածները և այսքան էլ պորնիքներ, ապա դուք մեկ մտածի, որ աշխարը մեր մասին լավն է մտածելու։ Եվ եթե
Ara Papianin cam Beverin Arcentalis, Ara Papiane ev Beverre, Șpotmunki meci încnelu cam Tem Kamalov Patashanu Patashanelu Poharen Karoven Asel. Merazg sa e, sa e merazg. Եվ մենք աշխարհին ներկայանում ենք այս հայտարարակության 2 միլիոն, եթե ոչ ամբողջ 10 միլիոն, ապա 2 միլիոնը սա է, հենց սա է 2 միլիոնը, քանի որ սա է ներկայացնում ձեր երկիրը, դուք եք նրան ընտրել, մեծ մասը, հիմա կասեք ես չեմ ընտրել, ես չեմ ընտրել, լավ, ոչ ոք չի ընտրել. Բայց սրան ինչ որ մեկը ընտրել է, ըստ արտասահմանի եմ ասում, ոչ թե ես եմ ասում. Այսինքն, եւ այս տականքներին, երբ որ նախորդ ֆիլմում ասացի, մինչ նախաճաշին, գիշերով արձակվելու ժամանակ չեն արձնելու ոստիկանես, դու մեզ համար ծառայել ես, մեր Նիկոլին ես փրկել, Նիկոլին էլ սրանց էլ հետը սրբելով տանելու են թուրք ազերիները, մինչև նախաճաշ ռուսներն էլ փախցնեն Հայաստան ճամփեքին կոտորելով, մի մասին բռնաբարելով, լրիվ տկլոր տանեն լեսնեն Սիբիրները միտեղ, որտեղ հերթով սկսեն սատկել. Էսա ձեր ճակատագիրը, եւ այս ոչխարների ճակատագիրը, բայց չկա մեկը բացադրի ասի, որ էսպես է, կամ սրանք, սրանց մի քանիսին, սրանց էլ չեք կարող ոչինչ ասնեք, սրանք էլ Նիկոլի նման պալատներում են ապրում եւ այլը, այսինքն ոչնչացող տեսակը ինքը ոչ թե 15 թվականին 1900 դա ցեղասպանություն էր, բայց այժմ աշխարը, որովհետեւ ավելի լավ հասկանա, աշխարը հայրին դիտարկում է որպես ինքնա ոչնչացվող տեսակ. Այսինքն մի մասը փախել են, մի մասի հեչ պետքն էլ չէ, մի մասն էլ որոնք մտածել են, ինքնա ոչնչանում են. Սրա ամեն մի պատասխանը Շոլցին վերցնենք, Մակրոնին վերցնենք, Բլինկենին վերցնենք, թե ում վերցնենք, սրա ամեն մի պատասխանը նշանակում է, որ մենք ինքնա ոչնչանում ենք, սիկտիրներդ քաշեք, ձեր լեզվով ասած, մենք պետք է ինքնա ոչնչանանք. Սայք, էլ սրանից ենկոմ ինչ եք ծանկանում, ինչ եք ուզում, որ այլևս ասեմ, լրիվ ներկայացնեմ, որ հանգից սատկեք, պրծնեք էտ ամեն ինչից, կարող եմ մինչև վերջ ասել, մինչև վերջ կարող եմ ասել, դրա համար այս փաստերը կարող են լինել 4-5 բաժիններ, սա ամենաթեթև բաժինն է, որպեսի մի քիչ մտածեք ավելի ծանր բաժինները հասկանալու համար. Հարցի պատասխանը. Գրիգորյան Պապիկ անունով բաժանորդը Մինասի մոտ գրել է. Իսկ դուք ինչու չեք գալիս փրկում Հայաստանը? Մենք ձեզ ենք սպաս. Ես ինքս ինժիներ մեխանիկ, օրով, ժամով, վարկյանով կարող եմ ասել, թե օրինակի համար այս տականքին, որտեղ նույնիսկ վարկյանով կարող եմ ոչինչ ասնել. Բայց ես չեմ կարող դա անել, քանի որ դուք ինքներդ ինձ ծախելու եք, ինչպես մեր տղերքը հազիվ հասարեցին փախան Հայաստանից. Եկել էին օգնելու ձեզ, նույն հարցը. Այսինքն դուք ինքներդ չեք ցանկանում փրկվել, դուք ինքներդ ցանկանում եք հանգիստ ձեր դիվանները քշել, թե թուրքը կլնի, թե ստականքը կլնի, թե ով կլնի, թե ձեր վրա աշխարը կծիծաղի, միևնույն է դուք ոչ մի տեղ էլ դուրս չեք գալիս. Հայաստանը մի տուպիկ է, եւ այդ տուպիկում դուք փակողում վերընկացեք եւ չեք էլ մտածում, որ կա աշխարհ, որ կան այլ մարդիկ, որ կա երկրագունդ, ձեզ թվում է միայն կա ադրբեջանցի, թուրք եւ դուք եք,
Եվ թուրքը կլնի, ադրբեջանցին կլնի, թե Նիկոլը կլնի, հանգիստ միայն ապրեք ձեր դիվանը քշեք, այլևս ոչինչի կարիք դուք չունեք։ Մի դեպք հիշեցի, որը իրականում ձեր մասին է, Նիկոլը կարծեմ աշտարակում էր, այդ նոր նստած ժամանակ ելույթեր ունենում, բոլորին փողոցում էր, այդ Պորնիկիններ կողքիներ։ Իմիջալեց ես չեմ ասում կներեք, քանի որ Պորնիկ թե բոս, ես այդ բառերը, գրական բառերը օգտագործում են, դրա համար չեմ են ասում կներեք ներողություն, ընդհանրապես ես ներողություն չեմ խնդրում, քանի որ սա ճշմարտությունն է, որը խոսում։ Եվ Նիկոլն ասեց, «Էսա գնամ Կամբի ձերքես հագնեմ բոլորի 11-ը շուր եկավ կողքինին ասեց, «Համը թող ինչ»։ Իրեն ականջների մեջ դրած այդ փոքր լսող սարքով ընդդեմից հուշում են, թե ինքը ինչ պետք է ասի, ինքը դա ասելով, հա որ Կամբի ձերքեն հակավ ինչ պետք է անի, ընդդեմ սխալ էին հուշը, ինքն էլ շուր եկավ ասավ, «Հա, հետո ինչ, ինչ դրանով»։ Այսինքն սա մի մանիպուլացված իսան է, որին ինչպես ցանկանում են, այնպես էլ մանիպուլացվում են։ Սրան պետք էր մի քանի միլիարդ Արցախի փոխարեն ստացավ, և Արցախը, ինչպես նաև Շուշին նախորդ ֆիլմի փաստում նշեցի, Շուշին ինչպես հանձնեց։ Եվ հայ ազգը ոչ թե պետք է Նիկոլին շնորհակալ լինել, որ մնացածին չմորթեցին, այլ Անգլիային շնորհակալ լինել, որ անգլիական նավերը կանգնած սպասում էին, երբ են ռմբակոծելու Ստամբուլը և Անկարան։ Իսկ Նիկոլը մի ժամվա մեջ հանձնեց և Շուշին և Հադրութ։ Եվ էստեղ հարցի պատասխանը, ես օրով ժամով, ինչպես նշում եմ, վարկյանով կարող եմ ասել, կարող եմ այնպիսի բաներ ստեղծել, որ օրով ժամով թե սրան, այս տականքին, թե սրանց, թե ցանկանում եք Լևոնը տանից դուրս չի գալիս, հենց իր տան մեջ ոչինչ ասնեմ։ Նույնիսկ ես այդտեղ ներկայել չլինեմ, մի կոճակ սեղմեմ և ոչինչ ասնեմ։ Իսկ դուք, ինչպես այստեղ նշվեց, ոչ մեկը, նույնիսկ ձեր երեխային սպանելու համար, նույնիսկ ես վերջերս, որ վառեցին 15 հոգու, ոչ մեկը պատիվ չունեք, ազգի կամ ընտանիքի պատիվ չունեք, որովհետեւ որևէ մեկը, նույնիսկ այդ ղեկավար զինվորականին բռնեիք, տանեիք, մի պադվալ ենքան ծեծեիք, մինչև ասեր, որ ով է արել, ինչ են արել և ինչն է պատճառը։ Եվ մեկ զարմանա, որ այս փաստ ֆիլմում խոսում եմ, որ դեսպանատունը ասում է ոչնչացվող տեսակետ։ Այս նույն մասին, Ռուսաստանի հայերի մասին խոսում է նաև Իվան Իվանովիչը, որ հայտնեք, որքան հնարավոր է թող շուտ լքեն այդ կեղտոտ տարածությունը, քանի որ Ուկրաինայի հարձակման ժամանակ, սրընթաց հարձակման ժամանակ, հատկապես Ռաստով, Կրասնադար, մինչև Մոսկվա այդ քաղաքները ոտնատակ են տրվելու, մեծ ու փոքր ոչնչացնելով շարժելու են առաջ։ Իսկ մնացածը մտածեք, ձեզ թաթարներ, չեչեններ և մնացածն են ոչնչացնելու, և ճանապարհներին Հայաստանից և ոչ Հայաստանից զինված մտնելու են ձեր ընտանիքները, բռնաբար են ոչնչացնեն և ունեցվածքները վերցնեն։ Դուք այսօր դառել եք ոչ ոք, քանի որ ոչ ոք չվերադարձավ Հայաստան և սրանց բերանը ջարդեր, ոչ մեկի բերանը դեռ չի ջարդվել, դրա համար էլ լեզուները երկար մինչ օրս խոսում են։ Եվ փաստերի նպատակը որն է, փաստերի նպատակը նա է, որ իրականությանը ձեզ ծանոթացվի։ Եվ այստեղ նաև խոսենք մի հարցի մասին, բևեռի սխալների մասին։ Բևեռը, այդ մարդիկ հավաքվել են իրեն երկիրը փրկելու, նորից չկրկնեմ, ով են, ինչ են, դա չի կարևորը, կարևորը այն, ինչը նրանք ներկայացնում են, դա փաստ է և միակ փաստն է,
Եվ միակ հարցի միակ պատասխանն է, թե ինչ է Հայաստանը։ Հայաստանը աշխարհի կողմից ընդունված այդ ամբողջ 167,000 քառակուսի կիլոմետրն է, ոչ թե 29,000-ը։ Դա մեկ փաստ, որ ես ինչ եմ հավանություն տալիս նրանց, բևեռի սխալները նաև, որ նրանք չունեն հռետոր, չունեն մեծ կարգի հռետոր, ճիշտ է, խելացի տղաներ են, և Արապապյանի մասին ոչինչ չեմ կարող ասել, Սահակյանքում իր վրա աշխատած անձնավորություն է, Բժշկվային լավ խոսում է, բայց իրականում հռետոր չեն, Եվ նույն է Գարեգին Չուխաջյանին, որին չեմ հավանել ժամանակին, խելացի մտքերը արտահայտում, բայց նորից հռետոր չէ, նրանք հռետոր չունեն, ինչպես Գեբելսը, ինչպես Նիկոլն էր համոզում, որպեսզի կարողանա ազգին ոտքի կանգնեցնել. Եվ երկրորդը նրանք համոզում են, փորձում են համոզել, որ սա այսպես է, նա այնպես է, չպետք է համոզես։ Եթե անասուն է ազգը չի հասկանում, այսինքն ձեռքերդ լվա եւ ասա ես իմա արեցի, քանի որ այսպես թե այնպես ձեր աշխատանքը զուր ջուրն է անցնելու։ Եվ մոտ օրերս Արցախում դիտած այդ հանրահավաքի ժամանակ, ինչի թաթար ռուբլ կարողանում է ձեզ ոտքի կանգնեցնի 120,000-ի տներից անի, դուք ինքները չեք կարողանում տնից դուրս գալ ձեզ փրկելու համար, դրա համար մեկ ասի Արցախին, Արցախցին, Արցախցու ոգին, հայը հայի ոգին, կործանվող տեսակը ոչ ոգի ունի, ոչ ոչինչ։ Այստեղ մեղք են երիտասարդները, քանի որ երիտասարդները, ես ինչքան խոսում եմ, ինչքան դիտում եմ, նրանք նման չեն իրենց ծնողներին, նրանք ավելի ազգասեր, նրանք ավելի պատվախնդիր են, միայն նրանց ծնողները, տատու պապերը նրանք չեն տվել հնարավորություն, որպեսի երիտասարդները օգտագործեն և ստեղծեն իրենց երկիրը, ապրեն իրենց երկրում։ Եվ այստեղ նաև մեկ փաստի մասին, որի մասին կցանկանայի խոսել, որպեսի համոզվեք նաև դրան։ Ձեր ուշադրությունը ինչի վրա եմ ուզում կանգնեցնել, որպեսի իրականությունը լավ հասկանաք, մարդը դիտում է աշխարհը, չի հասկանում, օրինակի համար ինչպես կարող է թռչունը թռչել, կամ ինչու են գիտությունում կամ տեխնիկայում նրան խաբում, և ինչու են նաև խաբում ամեն տեղ։ Եվ այստեղ մենք մեզ չխաբենք, Ամերիկայի հայերը, ովքեր են նրանք, բևեռի անդամներից մեկը, որը Ժիրայր Սեֆիլյանն է, գտնվում է ԱՄՆ-ում, բարձակարգ պաշտոնյաների հետ հանդիպեց, միևնույն ժամանակ հանդիպումներ ունեցավ մի շարք հայկական համայնքներում, այստեղ ինչն է հարցը, դիտեք այս նկարները, դիտեք այդ ֆիլմերը, Ժիրայր Սեֆիլյանի բոլոր ֆիլմերը, երբ որ ինքը գտնվել է ԱՄՆ-ում, թեկուս արագ թերթեք, երբ որ ցույց են տալիս ժողովրդին, դուք կտեսնեք միայն տարեց 40-ից անց, նույնիսկ 50-ն անց, և ավելի բարձր մինչև մարդիկ, և հնարավոր է երիտասարդ մի քանի աղջիկ, տղաներ ընդհանրապես չէ։ Ինչն է այստեղ պատճառը, ինչի չէ հիմնական այն ուժը, որ երիտասարդությունն է իր հայրենիքի համար, նրանք ինչի չեն հավաքվել այդ Ժիրայր Սեֆիլյանի, թեկուս Արապապյանի և մյուսների հանդիպումների ժամանակ, և այնքան էլ շատ, նույնիսկ միտինգների կարգով մեծ հանդիպումներ, թեկուս Լոս Անջելեսում տեղի չի ունեն։ Այս մասին ես խոսել եմ, այս փաստի մասին խոսել եմ շատ շուտ, երևի մոտ 8 ամիս առաջ։ Հարցը նրանում է կայանում, որ Հայաստանից մեկնածները, որոնք աղբարներ չեն, այլ
Հայաստանի բնակիչներին, որոնք գտնվում են ԱՄՆ-ում, նրանց 90%-ը աշխատել է Վանո Սիրադեղյանի և Լևոնի Դավիթի, Լևոն Տեր-Պետրոսյան կոչվածի Դավիթի, դրա ճհուտ լակոտի, ավտոյի լվացման տեղերում, փոքր կաֆեներ, մաֆեներ այդտեղ այլ հիմնարկ ձեռնարկություններում, և նրանք միայն նրանց հրահանգներն են կատարում, դրա համար այս հանդիպումների ժամանակ հավաքվել են միայն տարեցները, այսինքն ռուսական ԿԳԲ-ն այնպես է աշխատել, որ ոչ միայն Լևոնը, Նիկոլը և մնացածը հայերին Հայաստանից քշեն, որպեսզի հետագայում հեշտ լինի Հայաստանը կործանել, այլև Հայաստանից գնացած Ամերիկայում բնակվողներին, նրանք այնպես անեն, որ նրանք աշխատեն այն մարդկանց մոտ, որ հլու ունազանդ ենթարկվեն ԿԳԲ-ի օրենքներին։ Ինձ թվում է լավ կհասկանաք, իզեֆոր պետք է լինում Նիկոլենց, նրանք ջահել ջուհուլ, թե ԱՄՆ-ում, թե Ֆրանսիա, թե ամբողջ աշխարհով մեկ ոտքեր են հանում իբր գոռալ գոչալու, որպեսզի հայերը գումար հավաքեն, որից հետո, երբ որ գումարը հավաքվում է, այդ լակոտ լուկուտներին ասում են, գնացեք ձեր տները նստեք, ձենները կտրեք։ Հիմա չասեք, թե այստեղ չէ, մենք հավաքվեցինք, ժիրայրին ասացինք, որ մենք նույնիսկ կհակնենք, զինվորական շորեր կգանք փրկելու Հայաստանը, ձեզ կօգնենք, չէ, նույնիսկ սրանց մեջ, այս տարիքավորների մեջ կասկածելի հարցեր տվողներ են, քանի որ նրանք էլ են ահուս սարսափի մեջ գտնվում այդ ԿԳԲ-ական ուժից։ Դրա համար, երբ որ ասում եմ, որ ազգը գնում է կործանման, իրականում գնում է կործանման, և ոչ ոք չի կարող ազգին փրկել, ոչ մի բժիշկ, նույնիսկ ամենագլխավոր բժիշկները, աշխարհի տերերը, թե Ամերիկայի, թե Եվրոպայի, եթե մարդը հիվանդ է և ինքն է ցանկանում սատկել, ոչ թե մեռնել, այլ սատկել։ 15 թվականի զոհերը ձեզ տվեցին մի փաստաթուղթ, որով դուք այսօր պետք է ունենայիք Եվրոպայի զարգացած երկրների տարածության չափ տարածություն, Ֆրանսիայի, Անգլիայի, Լեհաստանի կեսի չափ տարածություն, բայց դուք այսօր Ուկրաինայի կեսի չափ տարածություն, բայց դուք այսօր բոլորը թքածուն եք այդ ամենի վրա վախելով, և այս պառավ կինը ինչ հարց պետք է լուծի կամ այս պառավ մարդը, սա է ճշմարտությունը, ճշմարտությունից հեռու չես փախչի, ստուգեք, տեսեք, նույնիսկ այդ ձեզ եմ դիմում, ովքեր նկարում կաք, ստուգեք, թե հայ երիտասարդները որտեղ են աշխատում, ումն է դրանք, և ես վերջերս, որ ինչ-որ հայերը մի տուն էին հանել վաճարքի, և որի արժեքներ 56 միլիոն դոլար, այդ ֆիլմն էլ ունեմ, հիմա չեմ հիշում, թե ով էր դա, դա Վանոյի տունն էր, վարվել էր այդ տունը, այսինքն ԱՄՆ-ը գլխեր են գետ, թե ովքեր են այդտեղ, տեղափոխվել են այլ տեղ, և այդ տան մասին, նույնիսկ սրանից 10 տարի առաջ, միայն մի հայ երիտասարդ այդ մասին խոսեց, նկարելով այդ տունը, որ այստեղ հայեր են ապրում, գաղտնի հայեր են ապրում, միայն մեքենաներով ներս ու դուրս են անում, և կողքի տունը նույնպես, դրանից հետո այդ երիտասարդը վերացավ, դրա համար բոլորդ ահու սարսափի մեջ եք, դրա համար ոչ թե հավաքվել էիք, ամոթից դրտված եկել էիք, և փորձում էիք չանգալ հարցեր տալ և Ժիրայրին, և Արա Պապյանին, և մեկ մտածի, որ աշխարհում կա մի ուժ, որը պետք է ձեզ փրկի, եթե նույնիսկ Ամերիկայի կոնգրեսականը, որը նույնպես ներկայացել էր Կալիֆորնիայի նահանգի իր հաշվետվությունը,
աշխարհի տերերին, որ հայերը այստեղ նույնպես ինքնակործանման են գնում։ Դուք ինքներդ եք գնում ինքնակործանման մեկ լակոտի ձեռքին նայելով։ Ինձ թվում է ամեն ինչ հասկացաք, ամեն ինչ հասկացաք, և դանակը արդեն ոսկորին է հասել, եթե մոտ օրերս, որ օրը, բևեռը կատարեց ինչ-որ շքերթ կամ հանդիպում, ներկա չեղակ և հատկապես երիտասարդները, ոստիկանները, ԱԱԾ-ականները և չտապալեցիք Նիկոլին, գնում եք անվերադարձ կործանման։ Ես մի անձնավորություն եմ, ես ինքս գիտեմ, որ ես ինքս երկար էլ չեմ ապրելու, քան մեր հայրենիքն է, իսկ հայրենիքը սերնդե սերունդ տրվում է մնացած սերունդներին։ Եթե մեր տեսակը ցանկանում է ինքը վերանալ, իմ ապրելը անիմաստ է, նինիսկ զզվելի է։ Ես ամենը ինչի մասին ես խոսում եմ ձեզ համար, մեր ազգի համար, քանի որ մեր ազգի մեջ կան խելացի գեղեցիկ երիտասարդներ, որոնք կարող են ազգը հետագայում զարգացնել։ Կամ ոտքի եք կանգնում, կամ հավերժ կործանման եք գնում, այսքան է այս ֆիլմում, մի քանի նման ավելի խորացած ամեն անգամ կներկայացնեմ, որպեսզի հասկանաք, որ իրականում տականքներ եք բոլորդ։